Եվ այսպես հարգելի բարեկամները արտակարգ իրադարձություն է կատարվում։ Ընդհանրապես րոպեներ առաջ Իրանը սկսել է հարձակումը եւ ջարդ ու խուրդ է անում ադրբեջանական զինված ուժերին։ Իրանական հատուկ ջոկատները սատկացրել են ոչ ավել ոչ պակաս ադրբեջանի զինված ուժերի 3 վաշտի ընդհանուր թվով շուրջ 500 հոգու, ինչը կատարվել եւ ինչ ֆանտաստիկ գրոհի անցել Իրանը, որ ստիպել է ադրբեջանական բանակին անակնկալի գալ եւ ընդհանրապես հաշված րոպեների ընթացքում կորցնել ավելի քան 500 զինվորական, ինչը կատարվել եւ ինչը սպասվում առաջիկա ժամերի ընթացքում։ Իրանը սկսել է մաքրությունը եւ իր արջևից սրբում տանում է թշնամիներին բացառիկ եւ ուշագրավ նորմանդրամասներ։ Եվ այսպես հարգելի բարեկամներ, ինչպես արդեն տեղյակ եք, Իրանի հոգևոր առաջնորդը շատ կոնկրետ հայտարարություններով եւ սպառնալիքներով ընդհուպ հանդես եկավ, կոչ անելով ամբողջ աշխարհին եւ հատկապես բոլոր արկածախնդիր պետություններին, մասնավորապես Ադրբեջանին եւ Թուրքիային, որպեսզի վերջիններս զերծ մնան Իրանին վտանգ հասցնելու շատ վատ մտքից ու գաղափարից, սակայն կարծես թե Թուրքիան, ավելի ճիշտ Թուրքիայի հրահրմամբ Ադրբեջանը որոշել է գնալ հերթական արկածախնդրության եւ փորձել իր բախտը։ Բարեբախտաբար իրանցիները այն ժողովուրդը եւ այն պետությունը չեն, որ հանդուրժեն Ադրբեջանի նման սանձարձակ պահվածքը։ Իսկ եթե իմանաք, թե ինչ ստորքայլ է դիմել ադրբեջանական զինված ուժերը, ապա պարզ կլինի, թե ինչու են իրանցիները գնացել նման ծայրեղ քայլի։ Բարեկամներ, ինչպես նշում են իրանական լրատվական ծառայությունները ու նաև որոշ միջազգային լրատվականներ, սահմանի վրա տեղի ունեցել Բախում ադրբեջանցի եւ իրանցի զինվորականների միջև, ամեն բան սկսվել է բավականին հանգիստ եւ առաջին հայացքից խաղաղ թվացող իրադրությունում, ինչը սակայն վերածվել է հսկայական մարտի։ Հաղորդվում է, որ այն ժամանակ, երբ ադրբեջանցի որոշ սպաներ, որոնց թիվը հասնում էր շուրջ 10-ի, հանդիպելով իրանցի սահմանապահաներին, ասել են, որ լավ կլինի իրենց հոգևոր առաջնորդը լեզուն մի փոքր կարճ պահի, ու եթե ադրբեջանը որոշի ինչ-որ հատուկ գործողությունների դիմել, ապա ոչ ոք ընդհուպ իրենց հոգևոր կամ քաղաքական առաջնորդները ոչինչ չեն կարող անել։ Ի պատասխան Իրանի սահմանապահները խորհուրդ են տվել, որպեսզի ադրբեջանցիները սթափվեն եւ անմիջապես հեռանան այդ վայրից, քանի ադրբեջանցիները հատել էին պաշտոնական սահմանագիծը։ Սակայն ադրբեջանցի բարձրաստիճան զինվորականները ասել են, որ իրենք են որոշում, թե որտեղ պետք է լինի իրենց սահմանը, ու հերթական անգամ շարունակել զրպարտել ու վիրավորել Այաթոլլա Ալի Խամենին, իսկ այդ մարդը, ինչպես շատերն են տեղյակ, Իրանում համարվում է գրեթե սուր անց, եւ նրան վիրավորելը դա նույնն է, որ վիրավորեց իրենց կրոնը։ Իսկ բոլորին է հայտնի, թե Իրանի կեվորականները առհասարակ Իրանի ժողովուրդը ինչպեսի խորը հավատք ունեն։ Եվ ահա, հարգելի բարեկամներ, իրանցի զինվորականները այլևս շահանդուրժելով ադրբեջանցիների նման քայլերը որոշել են հակադարձեն։ Սակայն տեսնելով, որ ադրբեջանցիները նախապատրաստվում են սադրանքի եւ անում են հնարավորինս, որպեսի իրանցիները առաջի կրակոցը արձակեն եւ այդ կերպ հայտնվեն խուճապի եւ ծուղակի մեջ, իրանցիները ցույց տալով, թե իբրև թե հեռանում են տվյալ տարածքից եւ լսում ու ենթարկվում են ադրբեջանցիներին, շատ արագ կապ են հաստատել իրենց վերնախավի հետ եւ խնդրել շտաբ օգնություն։ Օգնությունը բնականաբար չի ուշացել։ Այն պահին, երբ ադրբեջանցիները արդեն իրենց հաղթած զգացած այդ պաշտոնյաները որոշել են նշեն իրենց հաղթանակը անսպասելի կերպով, Իրանի զինված ուժերի հատուկ ջոկատայները նրանց շրջափակման մեջ են վերցրել, սակայն այդուհանդերձ իրանցիները նույնպես կրակ չեն բացել մինչև այն պահը, երբ ադրբեջանցիները չակերտավոր հաղթանակից իրենց գլուխները կորցրած սկսել են կրակ արձակել այս ու այն կողմ և ավտոմատից կրակահերթ են բաց թողել, ինչ հետևանքով վիրավորում է ստացել իրանցի մի քանի զինվորականներ, և ահա այդ պահից հետո իրանցիները շրջափակման մեջ վերցնելով ադրբեջանի այդ բարձրաստիճան պաշտոնյաներին
հենց տեղում սատկացրել են նրանց։ Իսկ այն օգնությունը, որ ադրբեջանցիները հրատապքերով ուզել էին իրենց սպաներից, նույնպես հայտվել են շրջափակման մեջ։ Եվ ընդհանրապես մի քանի րոպեվա ընթացքում յուրաքանչյուր զինվորական, ով փորձել է խառնվել եւ մասնակցել այդ ծադրանքին, հայտնվել է այն աշխարհում արժանանալով շատ ճիշտ ու համապատասխան արձագանքի։ Նշվում է նաև, որ Ադրբեջանի զինված ուժերի նախարար Զաքիր Հասանովը, ինչպես նաև ադրբեջանցի զինված ուժերի այլ բարձրաստիճան ղեկավարներ խնդրել են իրանցիներին, որպեսզի վերջիններս թաքցնեն այդ տհաճ իրավիճակը և սկանդալ չառաջանա, սակայն ինչպես ասում են, յուրաքանչյուր գաղտնի բան վաղ թե ուշ ի հայտ է գալիս և դառնում է հանրության սեփականությունը։ Այսպես, հարգելի բարեկամներ, Իրանի զինվորականները կարողացել են պաշտպանելով սեփական պատիվը և իրենց ազգային անվտանգությունը, ընդհանրապես հաշված րոպեների ընթացքում շատ լավ դաս են տվել ադրբեջանցի սանձարձակ պաշտոնյաներին, ինչպես նաև շուրջ 3 վաշտի, որոնց թիվը ասնում էր ավելի քան 500 զինվորականի։ Սպասենք հետագա զարգացումներին։ Այլ կարևոր թեմայով, Ռուսաստանի Դաշնությունը Թուրքիային ասել է, որ ինքը կապ չունի Օդեսայում տեղի ունեցած պայթուների հետ։ Ակարի կարևոր հայտարարություն։ Թուրքիայի պաշտպանության նախարար Հուլուսի Ակարը ասել է, որ ռուս պաշտոնյաները շաբաթ օրը Անկարային ասել են, որ Մոսկվան ոչ մի կապ չունի Օդեսայի նավահանգստի վրա հրթիռային հարձակումների հետ։ Ռուսաստանի Դաշնության հետ մեր շփումների ընթացքում նրանք մեզ ասացին, որ իրենք բացարձակապես կապ չունեն այս հարձակման հետ և որ իրենք շատ ուշադիր և մանրամասն ուսումնասիրում են այդ հարցը, ասել է Ակարը լրագրողների։ Գրումը BBC-ին, Թուրքիան անհանգստացած է, որ պայթյունները տեղ են ունեցել հացահատիկի արտահանման մասին համաձայնագրի ստորագրումից հետո, որը Ռուսաստանի Դաշնությունն ու Ուկրաինան ստորագրել են ուրբաթ օրը Ստամբուլում, ավելել է Հուլուսի Ակարը։ Համաձայնագիրը ստորագրվել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի և ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի ներկայությամբ։ Բարեկամներ, նշենք, որ ընդամենը օրեր առաջ կայացավ այդ պատմական իրադարձությունը և Թուրքիան այստեղ փորձում է չեզոք դիրք գրավել, փորձելով իրեն, ինչպես ասում են, արդարացնել և չոր դուրս գալ ծովից։ Ինչև է, սպասենք հետագա կարևոր զարգացումներին։